Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Հոկտեմբերի 3-ին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ընդառաջելով Արցախի Հանրապետության ազգային ժողովի խորհրդանական ուժերի առաջարկին հրավիրեց անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ, որին մասնակցեցին բարձրաստիճան մի խումբ պաշտոնյաներ, ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժեր, ինչպես նաև հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Այս թեմայի շուրջ օնլայն տեսակ կապով կմիանանք Արցախ եւ կզրուցենք Ազատ Հայրենիք քաղաքացիական Միացյալ Դաշինք խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանի հետ։ Բայց ձեզ, պարոն Հարությունյան, խոսենք նիստից եւ նիստին հաջորդած այն հայտարարություններից, առհասարակ ինչ տպավորություն էր ձեզ մոտ անվտանգության խորհրդի նիստում, որքանով էին այն քաղաքական ուժերը, որոնք ներկայացված են այսօր Արցախում միասնական, եւ այն մեսիջները, որոնք անվտանգության խորհրդի նիստից հետո ուղղվեցին, որքանով էին դրանք Արցախին եւ որքանով էին դրանք ուղղված նաեւ Հայաստանին, ինչպես նաեւ Սփյուռքին։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ նշեմ, որ ես չափազանց կարևոր եմ համարում, որ Արցախում կա ձևավորված իրականում միասնական օրակարգ որոշ հարցերի շուրջ։ Սա շատ կարևոր է, որ մեզ իրականում կենսական և գոյաբանական հարցերի լուծման ժամանակ պակասում է այս միասնությունը, և կարծում եմ նման հարցերի շրջանակում անընդունելի է որևէ ներքաղաքական պայքարի, հա, այսպես ասած, էլեմենտները, եւ Արցախում միանշանակ այս ընդգրկումը կա, եւ անվտանգության խորհրդի նիստը հենց դրա օրինակն է, որտեղ ինքը ընդլայնված կազմով էր բոլոր քաղաքական խորհրդանական ուժերի ներկայացված էին ասեն գործադիրի եւ ինչպես դուք նշեցիք, եկեղեցու ներկայացուցիչները, եւ այս ընդգրկումը միասնական որոշ հարցերի շրջանակում իհարկե չափազանց կարևոր է, եւ նաեւ որոշ հարցերում կարծում եմ, որ հաջողվում է այս դժվարին փուլում, որ Արցախում հավատացնում եմ բավականին շատ դժվար իրավիճակ է, այս հոգեբանական առումով չափազանց դժվար է, մեզ հաջողվում է, հա, այսպես ասած, հարցերը էմոցիոնալ դիտում չլուծել, եւ անվտանգության խորհրդի նիստում էլ եւս այդ նույն մտնելովն էր։ Անվտանգության խորհրդի նիստին հետևած հայտարարության արձագանքելով մի շարք վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ նշեցին մի կարևոր, այսպես ասած, դետալ, որ թերևս պակասում էր այդ հայտարարության մեջ Արցախի սուբյեկտայնության բարձրացումը։ Որքանով կային դիտակցումը, որ նաև Արցախի խնդիրների լուծումը հենց արցախցիների, այդ բանալին արցախցիների ձեռքում է, եւ որ միայն Արցախի սուբյեկտայնության բարձրացմամբ կարող է Արցախը այս պահին օգտակար լինել թե նույն Արցախին, թե նույն հայաստանցիներին, որովհետեւ տեսեք, նոր ստատուս քվոյի պայմաններում, ինչպես նաև աշխարհաքաղաքական այդ փլուզումի ռեժիմում, Հայաստանը հիմնավորապես զրկվել է Արցախի հարցի գլխավոր սպասարկողը լինելուց, և սա բերում է նաև քաղաքական շահարկումների, թե Հայաստանը ձեռքերը լվացել է Արցախից, թեև հրաշալի գիտակցում ենք, որ դա այդպես չէ, պարզապես Հայաստանը ճգնաժամային լուրջ շերտեր ունի այս նոր ստատուս քվոն։ Այս հրա գիտակցումը կա Արցախում։ Իհարկե կա, մենք նաև հայտարարության մեջ այս առումով ընդգծեցինք, վերջին կետում նշված էր, որ Արցախը պատրաստ է Ադրբեջանի հետ բանակցություններին, բայց միայն լիարժեք բանակցային կողմ դառնալուց հետո, որովհետև պետք է այդ դիտակցումը լինի, որ մենք պետք է զևաչափը վերականգնենք, և նաև Ադրբեջանը պետք է պատրաստ լինի Արցախի հետ քաղաքական բանակցությունների, և միայն դրանից հետո Արցախը կարող է բանակցել, ուղիղ բանակցել Ադրբեջանի հետ։ Իսկ Հայաստանի առումով, իհարկե, Հայաստան մի շարք միջազգային փաստաթղթերով, այդ թվում նոյեմբերի 9-ի համաձայնագրով հայտարարությամբ հանդիսանում է, այսպես ասած, Արցախի կողմից լիազորված է բանակցել Արցախի կողմից, և դրա համար մենք նաև հայտարարության մեջ հաշտադրեցինք, որ սա Արցախի հարցը, սա ամբողջ ոչ թե առանձին հարց է, այլ հայկական հարց է, և պետք է նաև մեր ճանկերը այս առումով համատեղ լինեն, և Հայաստանը հանդիսանում է Արցախի Հանրապետության և անվտանգության և ինքնորոշման իրավունքի երաշխավորը, և այս առումով մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է շարունակի այս դիրքում մնալ, և Արցախը կարող է ուղիղ բանակցել Ադրբեջանի հետ, ասենք
միայն ու միայն լիարժեք բանակցային կողմ որպես վերադառնալուց հետո։ Ինչպես եք պատկերացնում այդ լիարժեք բանակցային կողմին վերադառնալու գործիքակազմը եւ հանրության շրջանում կա սրա հասկացությունը, մտայնությունները, որովհետեւ այո, Արցախի հարցում պետք է առավելագույնս օգտագործվի թե Հայաստանի, թե Սփյուռքի ներուժը, դա կասկածից վեր է, բայց այդ ամենը ենթադրում է լուր ամենօրի աշխատանք, ինչպես նաեւ քաղաքական պատասխանատվություն, այսինքն այն քաղաքական ուժերը, միավորները, որոնք այսօր կան Արցախում, պետք է ստանձնեն իրենց վրա այդ բանալու դերը, որ Արցախի անվտանգության, Արցախի սուբյեկտայինության, Արցախի բոլոր խնդիրները լուծելու բանալին նաև իրենց ձեռքում։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, Արցախը արդեն իսկ իր դիրքը որոշումը արգնել է 1951 թվականին, վերահաստատել է դա բազմիցս անգամ եւ վերջին շրջանում ենք եւ ապրիլի 14-ին ազգային ժողովի համապատասխան հայտարարությամբ հանդես եկավ, որտեղ մենք ընդգծեցինք, որ չենք կարող երբևիցե շեղվել մեր որդեգրած ճանապարհից եւ Արցախ պետք է լինի անկախ եւ բացառվում է, որ Արցախը որևէ կարգավիճակում Ադրբեջանի կազմում գոյատևի։ Մյուս կողմից ես իհարկե նաեւ ձեր հարցն եմ հասկանում, հա, ասենք առանձին բանակցելու այդ վերաբերյալ, թե ինչպես ենք մենք պատկերացնում իրականում, ես փուլում ես պետք է անկեղծ լինենք, ես չեմ պատկերացնում, որ Բաքուն պատրաստ է եւ կհամաձայնվի Արցախի հետ քաղաքական բանակցություններ վարելու, եւ կարծում եմ ես սա նաեւ պետք է հասկանան, շատ ավելի լավ հասկանան ու պատկերացնեն Հայաստանում, եւ միակ ձևաչափը այսօր ստեղծված իրավիճակում կա, որ Հայաստանը պետք է ներկայացնի Արցախը։ Ես չեմ պատկերացնում, որ պետք է Ադրբեջանը այսօր որից է կարգավիճակում համաձայնվի բանակցել, որովհետև սա փաստացի կնի ինչ-որ մասով Արցախի ճանաչում եւ ադրբեջանցիք էս քայլին չեն գնա, եւ չեմ տեսնում ես առաջարկ այսպես ասած հեռանկարը։ Խոսենք սինխրոնությունից, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել, որ փորձում ենք Արցախը վերադարձնել խոսակցության սեղանին, որպեսզի այլ հարց չլինի, որ Հայաստանից մի կարծիք հնչի, Արցախի ազգային ժողովից մեկ այլ կարծիք, ինչ նկատի ունի Ալեն Սիմոնյանը եւ ինչ շփումներ կամ խնդիրներ են առաջացել այս հայտարարության տողատակում, ի՞նչն է։ Չեմ կարող ասել ինչ նկատի ունի Ալեն Սիմոնյանը, բայց կարող եմ ասել, որ միանշանակ մենք ենք կարծում, որ Արցախը պարտադիր պետք է վերադառնա բանակցային սեղանին։ Մյուս կողմից մենք վերջի շրջանում նաև հանդիպումներ ունեցանք ազգային ժողովի եւ նախագահի հետ եւ արտաքին գործերի նախարարի հետ, եւ մենք մեր դիրքորոշումները իհարկե մեկ անգամ եւս հայտնեցինք, եւ Հայաստանում նաեւ մեզ վստահեցրեցին, որ առանց Արցախի հետ քննարկման որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու, եւ մյուս կողմից նաեւ ասպես ասած, հա, եւս մեկ անգամ երաշխավորություն, որ Հայաստանը կանգնած է Արցախին կողքին, եւ Հայաստանը Արցախի ցանկացած որոշման, ասպես ասած, սատար է կանգնելու, եւ այդ առումով մենք իհարկե մենք ենք ցանկանում վերադառնալ բանակցային սեղանին, բայց չգիտեմ տեխնիկապես եւ ստեղծված իրավիճակում ինչքանով այսօր դա հնարավոր կլինի, եթե հնարավոր լինի, մենք մեր հայտարարության մեջ անվտանգության խորհրդի շեշտեցինք, որ պատրաստ ենք վերադառնալ բանակցային սեղանին եւ պատրաստ ենք բանակցել Ադրբեջանի հետ, նույնիսկ պատրաստ ենք ուղիղ բանակցել, բայց միայն ու միայն լիարժեք կողմ դառնալուց հետո, թե կա այս փոխհամաձայնությունը, այսպես ասած, իհարկե Արցախի սուբյեկտայինության առումով որպես կողմ ներկայացված լինելը շատ կարևոր է։ Արտակ Բեգլարյանն էր եւս հայտարարությունը փոխել։ Բայց մյուս կողմից ներողություն եմ խնդրում։ Մյուս կողմից նաև ես կարծում եմ, որ պետք է անկախ նրանից Արցախը, ասպես ասած, եթե նույնիսկ Արցախը վերադառնա բանակցային սեղան, կարծում եմ Հայաստանը եւս այս փուլում պետք է պարտադիր կողմ լինի բանակցային սեղանին։ Նշան, որ Արտակ Բեգլարյանը եւս այդ հայտարարությունը արել էր, մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ բանակցություններ վարել, իսկ առհասարակ Արցախում սրա վերաբերյալ ինչ մոտեցում կամ ոչ քաղաքական շրջանակներում, հանրային շրջանակներում։ Միտեք մոտեցումը, այսպես ասած, մի քիչ լավատեսություն չկային առումով, որ մարդիկ չեն հավատում եւ ոչ միայն քաղաքական շրջանակում, այլ քաղաքացիները, որ Ադրբեջանը պատրաստ է Արցախի հետ
բանացելում եւ կարծում եմ ինքնին այս թեզը մենք պետք է հասկանանք թե ինչքանով է իրատեսական եւ ինչքանով է ասվում նրա համար որ պետք է սկսեն Արցախի եւ Ադրբեջանի մեջ քաղաքական բանակցություններ թե այսպես ասած պատասխանատվությունից որոշակի խուսափելու առումով է ասվում դրա համար ես ուզում եմ անկեղծ լինեմ ես չեմ կարծում որ այս փուլում Ադրբեջանը այդ պատրաստակամություն ունի եւ չեմ կարծում որ այս թեզը այսօր այսպես ասած կարելի է իսկան երկար քննարկել Անդրադառնանք վերջին քաղաքական նշանակումներին, առաջարկներին, որոնք տեղի են ունենում Արցախում։ Արայք Հարությունյանը հայտարարեց, որ առաջարկել է Ռուբեն Վարդանյանին, փաստացի վարչապետի պաշտոնը, եւ Ռուբեն Վարդանյանը եւս գրառում արեց, նշեց, որ կհամաձայնի այդ պաշտոնին, եթե հասկանա, որ Արցախը եւս կիսում է իր տեսլականները։ Այս խնդրից ճգնաժամից դուրս գալու վերաբերյալ ինչպես է գնահատում այս առաջարկը նշանակում արդեն տեսակետը հնչում որ դա նախապես համաձայնեցված է որտեվ նման բաներ որպես կանոն նախապես համաձայնեցվում են հետո են հայտարարում անկեղծ ասած Ռուբեն Վարդանյանի հենց Արցախում բնակվելու հայտարարությունից հետո արդեն մնացել հանրային հարթակության անդրադառնալ եւ միանշանակ դրական գնահատել որտեվ տրամադրությունները առումով բավականին դրական ակավեց էս լուր Արցախի բնակության շրջանակում եւ ես կարծում եմ որ Ռուբեն Վարդանյանի Արցախում բնակվելը միանշանակ դրական պտի ազդի, այսինքն եւ նրա ունեցած կապերի հետ կապված եւ նրա ունեցած գիտելիքների տնտեսական զարգացման առումով ինչ նշ վերաբերում է նրան պաշտոնի նշանակելը հա խոսակցություններ կային չէ ասել է եւ նախագահի որոշումը միանշանակ կարծում եմ տեղին էր որովհետեւ մենք բազմաթիվ տեխնիկական խնդիրներ էսօր ունենք որոնք կարծում եմ Ռուբեն Վարդանյանի եւ անցած ճանապարհը եւ փորձը եւ գիտելիքները կարող են դրական առումով հաճարել եւ այդ խնդիրները շատ ավելի արագ եւ հեշտ լուծվեն։ Հիմա կսպասենք ինչքանով հա կընթունվի առաջարկը, կարծում եմ հա աշխատանքը, որը արդեն իսկ տանում է Ռուբեն Վարդանյանը հանրությանը շփվելու առումով, նրան ուղղությունը կտա, թե ինչպեսի որոշում պետք է կայացվի։ Որոշում կայացնելուց հետո հույս ունենանք, որ ամեն ինչ դրական հումով է ընթանալու։ Իսկ արդյոք քաղաքական ուժերը հանդիպել են Ռուբեն Վարդանյանի հետ փակ հանդիպումների ձևաչափով թեկոս ճշտելու թե որոնք են նրա տեսլականը այս ճգնաժամից դուրս գալու Արցախի հարցում շատերը նաև հիշում են վերջին շրջանում այս նշանակման ֆոնին Ռուբեն Վարդանյանի հայտնի հարցազրույցը Միութենական պետության Թաթարստանի օրինակով նման հանդիպումներ եղել են հարցրել եք ո՞րն է տեսլականը Ռուբեն Վարդանյանի Հանդիպումները եղել են ոչ թե փակ, այլ բաց, նաև ազգային ժողովում ախորհրդանական ուժերի հետ հանդիպել եւ արտախորհրդանական ուժերի հետ հանդիպել։ Այսօր Ռուբեն Վարդանյանը ինքն նաև հայ տեսլականը միանշանակ ներկայացրեց այսօրվա իրողությունների հետ կապված եւ անելիքների հետ կապված միանշանակ ինչպես նաև Արցախի իշխանությունները պատկերացնում են, որ այսօր պետք է, այսպես ասած, խաղապահների հետ մենք շատ ավելի երկարաժամկետ անվտանգության երաշխիքներ ստեղծենք եւ այս ուղղությամբ պետք է աշխատանքներ կատարենք։ Այս անզուգահեռ նաև պետք է մեր ներքին խնդիրները բոլորը լուծենք եւ ներքին կյանքը բարելավենք։ Նա ներկայացրեց նաև իր պատկերացնող ծրագրերը, թե ինչ պիտի փոխվի, որտեղ ինչպիսի ներդրումներ պետք է արվի, բայց այսպես ասած անվտանգային ապագայով, նա եւս ինչպես եւ Արցախի իշխանությունները պատկերացնում է Ռուսաստանի Դաշնության եւ խաղապահության հետ ավելի երկարաժամկետ, այսպես ասած, երաշխիքներ ունենալով։ Խաղապահ ուժերի վերաբերյալ եւս հայտարարություն կար անվտանգության խորհրդի նիստում, որ պետք է ավելի սերտացնել, թե վերջին իրադարձությունների ֆոնին որոշակի դժգոհություն կար նաև նույն Արցախում խաղապահ ուժերի վերաբերյալ։ Այո, բայց մյուս կողմից մենք իհարկե գիտակցում ենք, որ սա ամեն ինչը պայմանավորված է նաև ռուս-ուկրաինական պատերազմով եւ Ռուսաստանի, այսպես ասած, եւ ուշադրության եւ ռեսուրսների որոշակի շեղումով ուկրաինական
ուղղությամբ եւ Ադրբեջանը այն ողջին հարիր իհարկե օգտագործում է պահը մեջքից հարվածելու համար եւ վիճակը թե Արցախում թե Հայաստանում լարում է, բայց մեր մոտ այդ ըմբռնումը կա, որ այսօր միակ միջազգային երաշխիքը անվտանգության Ռուսաստանի խաղապահ ծորախումն է եւ կարծում ենք, որ պետք է այս առումով ամրապնդվի այս հարաբերությունները եւ իհարկե նաեւ գիտակցում ենք, որ պետք է շատ ավելի երկարաժամկետ երաշխիքներ լինեն, որովհետեւ հինգամյակները, այսպես ասած, բավականին ճնշում են հասարակությանը եւ նույնիսկ եթե մենք ապագայում ասենք 5 տարով եւս 5 տարով եւս երկարացնենք, սա Արցախի ներքին կյանքի համար բավական դժվար է լինելու եւ պետք է մեր նպատակներից մեկը դնենք, որ ոչ թե այդ մանդատը կամ այսպես ասած խաղապահների ներկայացությունը 5 տարով լինի սահմանափակված, այլ շատ ավելի երկար ժամանակահատվածով։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, հարցազրույցի համար։ Իսկապես ծանր ժամանակներ են թե Հայաստանի, թե Արցախի համար, եւ մենք քիչ առաջ զրույցում էինք նաեւ Սփյուռքի ներկայացուցիչների հետ, նրանք նշում էին, որ ցավոք սրտի անգամ այս ծանր պարագայում, նույն Սփյուռքում, նույն Հայաստանում այդ ընդհանուր կարևոր հարցերի վերաբերյալ համախմբում այդպես էլ տեղի ունեցավ։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցում էինք Արցախ, զրուցում էինք Արցախի Հանրապետության ազատ հայրենիք քաղաքացիական միացյալ դաշին խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանի հետ։